հարցս ուղում եմ Նիկոլ Փաշինյանին, երկար է խոսվել իրական Հայաստանի մասին, այդ որ իրական Հայաստանում է, որ գյուղը կարող է կիսվել երկու մասի, և դպրոցից ընդամենը մի քանի մետր հեռավորության վրա պետք է կանգնի Ադրբեջանի հատուկ նշանակության ջոկատը, այդ իրական Հայաստանում է, որ գալիս են ձեր մոտ հանդիպման և դուք իրանցիներին ասում եք, որ այդ իրական Հայաստանում ձեր անվտանգությունը պետք է ապահովեն ծառերը, այնինչ ձեր իրական Հայաստանում հիմա ձեր անվտանգությունը ապահովում են տասնյակ հազարավոր էլ ոստիկանական ուժեր, էլ ԱԱՀ ուժեր, էլ փրկարար ծառայության աշխատողներ, այ հենց հիմա իրական Հայաստանում աղետի գոտով զբաղվող գերատեսչությունը, փրկարար ծառայությունը, հենց հիմա զբաղված է ըստեղի անվտանգությունը ապահովելով, այս է իրական Հայաստանը, այն իրական Հայաստանը, երբ իրանցունի տնից հանում են, և ասում են, եթե դու խելոք չմնաս, կարմիր բերետներով քու տնից կանեն, այդ է իրական Հայաստանը, այն իրական Հայաստանը, որ նույն իրանցուն ասում են, եթե դուք հիմա մի հատ էլ ցույց անեք, Ադրբեջանը մեր վրա կջղայնանա, Ալիևը շատ ավելի պահանջներ կներկայացնի ու մեր համար ավելի վատ կլինի, այն իրական Հայաստանում է պարտոս նախարարը տարիներ շարունակացել է, նա ոտկա եք տալիս, սուտ եք խոսում, ինչեր եք խոսում, մի միլիմետր չենք ազդելու, գյուղեր եք կիսեր, առաջնագից եք հանձներ, այդ առաջնագիցը հանձնելու համար գեներալի ուսադիրներ եք տվել են մարդկանց, որոնք որ հայրենի տարածքներ են հանձնել, առաջնագից են հանձնել, այդ գեներալի ուսադիրները տվել եք այն մարդկանց, զուտ նրա համար, որ առաջնագից են հանձնել, այդ է մեր ողբերգությունը, այդ է մեր դժբախտությունը, և այդ անպատասխանատվությունը շարունակվում է մինչև որ հենց հիմա իրական Հայաստանում մարդիկ հավաքված են, այն մարդիկ, որ հավատում էին, որ քացով պտի դուրը բացեն, այն մարդիկ, որ հավատացել են ձեզ, որ իրական Հայաստանում ցանկացած հայ, անկախ իր կուսակցական պատկանելությունից հավասար է ձեզ երկրում, դրա համար են հավատացել, այդ հավատքը եղել է, այդ հավատացողներից մեկն էլ ես եմ եղել, որ այդ իրականությունը փոխվելու է, բայց հիմա այդ իրականությունը կա, այդ իրականության հետ պետք է հաշվի նստենք, փոխվենք, պարոն Դանելյան, այնուամենայնիվ հարց ուղղված էր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, դահլիճում լռություն, հարգելի գործընկերներ, լռություն, դահլիճում, շնորհակալ եմ հարցի համար, պարոն Դանելյան, և ուզում եմ ձեզ ասել, որ ձեր պատկերացումները իրականությանը չեն համապատասխանում, որովհետև Հայաստանի Հանրապետության սահմանազատված հատվածում դուք խոսում էիք, սահմանազատված հատվածում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում ոչ մի օտարերկրյա ներկայացուցիչ չկա։ Այն, ինչ որ դուք ասում էիք Կիրանցի մասին, ես այս քարտեզը ցույց եմ տվել մի քանի անգամ։ Կիրանցով սա Հայաստանի Հանրապետության դե յուրե իրավական նշանակություն ունեցող պետական սահմանն է, և Կիրանցում Հայաստանի դե յուրե նշանակություն ունեցող պետական սահմանը ճշգրիտ անցնում է այնտեղով, որտեղով որ նկարագրված է։ Մնացածը, գիտեք, դպրոցով չի որոշվում տարածքը, տարածքը որոշվում է պետական սահմանով, այսինքն պետական սահմանով, ես բազմիցս պարոն Դանելյան, դուք արձագանքի իրավունք ունեք, գրեք ձեր մոտ, հետո կհարցեք։ Պարոն Դանելյան, ես ձեր նախորդ հարցինի պատասխան, կարծեմ դուք եք էլի հարցը տալիս, որ ասում եք ոնց կլինի, որ 7-րդ դարի եկեղեցուց մի քանի մետր ենկոմ լինի Ադրբեջան, ես ձեզ հարց տալի, ոնց կլինի, որ Խորվիրաբ եկեղեցուց մի քանի մետր ենկոմ լինի Թուրքիա։ Հիմա, և ձեր ասած զինվորականներին կոչումներ տրվել են նրա համար, որ նրանք սկզբունքորեն ծառայություն են իրականացնել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը ֆիքսելու և պաշտպանելու համար։ Ինչ վերաբերվում է ծառերին, երիկա այդ թեման շահարկեք, ես երբեք չեմ ասել, որ ծառերը անվտանգություն են ապահովելու, այնտեղ մարդիկ հարց են տվել, ասել են
Մի ոպե, սպասեք։ Ես դա եթերում եմ ասել, հարցազրույցում, կարող եք գնալ միացնել նայել։ Հարցը հնչել, որ մարդիկ երեխաները կարող են այդ տեսարանից հոգեբանական խնդիր ունենան։ Խոսքը եղել է տեսարանի մասին, ասենք տեսարանը փակելու համար կարելի է ծառ տնգել։ Անվտանգության ապահովման մասին չի եղել։ Անվտանգությունը ապահովվում է դելիմիտացված սահմանը։ Եվ հիմա Կիրանցը որպես բնակավայր, ես ձեզ երաշխավորում եմ, անվտանգ է քան երբևէ։ Արձագանք։ Այո։ Արձագանք, միացրեք բարձրախոսը պարոն Դանելյանի, խնդրեմ պարոն Դանելյան։ Նախ նրա մասին, որ հենց հիմա Ջերմուկ քաղաքից մի քանի մետր այն կողմ նստած են ադրբեջանցիները եւ դրա մասին խոս չկա։ Անընդհատ խոսում եք տարածքից, բայց հենց մեր սուվերեն տարածքում հենց հիմա ադրբեջանցիները նստած են։ Ձեր համար դա կարմիր գիծ չէ, հասկանում եմ։ Ձեր համար կարմիր գիծ չի, երևի որ վաղը մյուսօր նույն այդ շնամին նորից էլի պահանջի, որ էլի պիտի տարածքներ հանձնի, նորից էլի կգա, ասեք նախկիններն են մեղավոր, վարչատարածքային բաժանումն է, ամեն ինչի վրա մեղավորությունը կբարդեք, բայց բացի ձեր սեփական մեղքը ընդունելուց, իմ հարցը հետևյալն է, այ հենց հիմի, որ մենք իրար հետ խոսում ենք, հենց հիմի մեր հայրենակիցներն են ծեցի ենթարկվում, Բահրամյան, Դեմիրճան, Խաչմերուկում մեր քաղաքացիները, այդ ծնողները, որ որդեգորույս ծնողները, այ որ հենց հիմա անտեղ են, ծեցի են ենթարկվում, դուք խոսում էիք խոնարհումից, բայց այդ նույն մարդիկ կարմիր բերետավորները ծեցելով հերաշնում են իրենց շիրիմներից այդ որդեգորույս ծնողների, որ դուք գաք ընդեղ։ Եթե մենք խոսում ենք այդ ամեն ինչից, մենք պիտի ազնիվ ու անկեղծ լինենք։ Եվ վերջում, դուք չեք հասկացել մինչ այսօր, որ այս ժիջումների շղթան դադարեցնելու միակ լուծումը ձեր հերացումն է իշխանությունից, որովհետև միգուցե նոր հնարավորություններ եւ նոր, այսպես ասած, հորիզոններ բացվի, անկախ նրանից ով է այս պահին, կներեք, մի երկու վարկյան եւ վերջացնեմ, անկախ ամեն ինչից, ով է կառավարության ղեկին, անգամ իմ եղբայրն էր լինել, անգամ իմ եղբայրը, հայրս լինել, եղբայրս կներ, ես իրեն կհորդորեի, որ միգուցե հնարավորություն ընձեռնվի նոր կառավարությանը նոր լուծումներ գտնել Հայաստանի Հանրապետության, իսկ դուք ասում եք, որ լուծում չկա, լուծումը միայն զիջումն է, դրանից այն կողմ ուրիշ բան մենք չենք կարող անել։ Ավարտեցիք, շնորհակալ եմ արձագանքի համար, պարոն Դանդրեան, եւ ձեր խոսքի բանալի բառը մի գուցեն է։ Իսկ ասում եք, միակ ճանապարհն այն է, որ դուք հեռանաք, մի գուցե նոր հնարավորություններ կբացվեն։ Հիմա վերադառնանք կազինոյի թեմային։ Այսինքն ձեզ համար պետության կառավարումը կազինոյի նման է, որ ասենց պատտում ենք, ասում ենք մի գուցե կլնի կարմիր 26, մի գուցե, այսինքն ձեզ համար պետությունը բան է, ինչա, ռուլետկա է, ես հասկանում եմ, որ ընդդիմության շարքերում կազինոյային տրամաբանությունը շատ մեծ տարածվածություն ունի, չէ, ես ձեզ նկատի չունեմ, նկատի ունեմ, դե հայտնի պատմություններ կա, այդ էլ հոչ է քերքի։ Շատ լավ, լավ, բայց ամենայն ձեպերս ձեր ասած տենցա, մի գուցե, իսկ մի գուցե ոչ, իսկ մի գուցե դուք սխալվում եք, իսկ մի գուցե այն ու ամենայնիվ իրականության ձեր ընկալումը մի փոքր այլ է, ինչ, հա, ուրեմն, երբ որ դուք հարց տալիս էիք, ես այսօր պարոն Ավետիսյանի հարցին ի պատասխան, եթե չեմ սխալվում, լրագրողների հարցին ի պատասխան, պարոն Ավետիսյանն էլ ասեց, այդ զիջու, հա, կներեց, մյուս պատգամավորն էլ հարց տվեց, որին ես հաճույքով պատասխանեցի, ասեց, որն է սահմանը, ցույց տվի, ես ա սահմանը, ես այսօր նաև միջև հարց ու պատասխանը լրագրողների հետ, լրագրողների հարցին եմ պատասխանել, և ասել եմ, որ մենք մեր օկուպացված տարածքների հարցը երբեք դուրս չենք բերել օրակարգից, երբեք դուրս չենք բերելու օրակարգից, երբեք դա տեղի չի ունենալու։ Ինչ վերաբերվում է, գիտեք ինչ, ոչ ձեր հարցի կոնտեքստում, բայց էլի անընդհատ, ինչ էս էք, ինչից, ես ես քարտեզի մեջ եմ ընտրվել,
հարգելի տիկին Քյուրեղյան, ես քարտեզի մեջ եմ ընտրվել, ես քարտեզի մեջ մարդով ապրող մարդիկ են մեզ ընտրել։ Հարգելիս, ես դուք սփոթում եք նախագահ ինստիտուտը վարչապետի ինստիտուտի հետ, վարչապետի ինստիտուտը վարչապետի ինստիտուտում տենց առողակարգ չկա, տեսեք, լրություն, դե տեսեք մի հատ պարս հարցա, չէ, այդտեղ եմ, որ ասում եմ, իմացությունը կարևոր բան է, դուք խոսում եք մի բանի մասին, որը վարչապետի ինստիտուտի դեպքում տենց պրոցեդուրա գոյություն չունի։ Եվ մի դիտարկում էլ անեմ, հարգելի գործընկերներ, իմ խոնարհումը եւ ես ծնրադրում եմ մեր բոլոր նահատակների, նրանց ծնողների, նրանց հարազատների առաջ, եւ էլի եմ ասում, խնդրում եմ այնուամենայնիվ ամեն ինչ ունի իր տրամաբանությունը, չափը եւ սահմանը։ Ես իմ սեփական որդուն եմ, իմ սեփական որդին ա եղել այն բազմաթիվ զինվորների կողքին, ովքեր զոհվել են, ես էլ եմ ասում, անուն ազգանունով, այդ հայտնի փաստեր են, իմ որդու հետ նույն տեղում գտնվող զինվոր ա զոհվել, իրանք մարմիններով իրար հետ կպած են եղել, ականի պայթյունից, հասկանում եք, եթե դիպուկահարի կրակոցից չի եղել, որ ասեմ, դիպուկահարը երևի ասեք իմացել ա, ականը ոնց ա որոշել, բեկորը ոնց ա որոշել, որ իմ որդին պետք ա չզոհվի, պետք ա զոհվի մյուս զինվորը, ներողություն եմ խնդրում, արկ, ճիշտ եք բանում, այն ոնց ա որոշել, ոնց ա որոշել, ինչի եք անընդհատ, ես նախորդիվ իմ ասուլիսներում դրան անդրադարձել եմ, այսինքն ադրբեջանական ականն ա որոշել, ներողություն, հա, կարա իմիջալս պան Օհանյան, ճիշտ են ասում, կարա արկի բան բեկոր, շատ լավ, շատ լավ, այսինքն ադրբեջանական արկն ա, բեկորն ա որոշել, ասենք իմ որդու ծնողը հերոսաց ինչի, ում են ծեծել, ոչ մեկին չեն ծեծել, օրենքով, մի րոպե, ուրեմ Հայաստանի Հանրապետության նոր ինստիտուտներից էին խոսում, Հայաստանի Հանրապետության պետական ինստիտուտները պարտավոր են և կիրականացնեն իրենց գործառույթները։ Ես այնօր մի հարցազրույց լսեցի և մի միտք ինձ ուղղակի ցնցեց, մտավորականության ներկայացուցիչներից մեկն էր հարցազրույց տալիս, մի նախադասություն ասեց, ինձ ցնցեց, ես շատ երկար այդ նախադասությունը փնտրել էի, բայց չէի կարողացել գտնել, ասեց, որ բանի վրա, խղճահարության վրա օրինականություն կառուցել հնարավոր չի, որովհետև բոլորն էլ մարդիկ են, բոլորը մարդիկ են, մեկը, այսինքն այդ ինչ մենք ասում ենք, որ մեր մոտ մարդկանց տարբեր շերտեր կան, ոչ, մենք պետք է մեր ուղենիշ օրինականություն, նա թե օրինականությունը չի, այսինքն ես այսօր լրագրողներին հարցինի պատասխանել ասացի, լսեք, ցանկացած երկրում ոստիկանությունը իր բանը ուժային կառույց է, ոստիկանությունը հանրային կարգը պահպանելու, վերականգնելու համար ուժ է գործադրում, մեկ էլ ասում են, բայց ոստիկանին չեն դատում, մարդուն ինչի պետք է դատեն իր աշխատանքը անելու համար, մարդին կարող են դատել իր աշխատանքը չանելու համար, ուրեմն այն ժամանակ, լսեք, հիմա շատ շնորհակալություն, 2018 թվականին, Տիկին Խամոյան, լսեք, 2018 թվականին, դուք գրանցված եք, 2018 թվականին ես նույն ոստիկանները կանգնել են վահաններով և սաղավարտներով իմ առաջ, մեր առաջ, ես վարճապետ դարնալով նրանցից որև է մեկին չեմ ազատել աշխատանքից, ընդհակառակը, նրանց ամենա ակտիվ այդ գործողությունը անողին նշանակել են ոստիկանության պետ, քննադատվելով մեր բոլոր կողմնակիցների կողմից, հանրության կողմից, ես դա արել եմ հատուկ ասելու համար, որ ոստիկանը պետության ողնաշարն է, ով որ ոստիկանին իր գործառույթ անելու համար կփորձի պատժել, կփորձի գործից անել և կփորձի որևէ այլ, նա խփում է
պետության ողնաշարին։ Ես առաջին անգամ մի րոպե ես միտնել պետքը։ 2016 թվականի հուլիսյան դեպք է։ 2016 թվականի հուլիսյան դեպք է։ Վերջին նախադասությունը ՊՊՑ գնդի գրավում 2016 թվականի դեպք է։ Երբ որ այնտեղ իրադարձություն եղավ, ես ընդդիմադիր գործից լինելով հանրահավաք եմ հրավիրել եւ այնտեղ ասել եմ, ոստիկանը պետության ողնաշարն է, որևէ մեկը, ես լինելով ընդդիմադիր, այդ մարդիկ մեր կողմնակիցներին բերման էին ենթարկում։ Ես ասել եմ ոստիկանին, որևէ մեկը որևէ բան չասի, որովհետեւ ոստիկանը եւ իրավապահ համակարգը պետության ողնաշարն է։ Մենք կարող ենք լինել ընդդիմադիր, քաղաքական պայքար մղել, մենք պետության դեմ եւ պետության ողնաշարի դեմ ոչ մի բան չեն ասի։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն ոստիկաններին, ովքեր հենց հիմա Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված իրենց պարտականություններն են կատարում եւ ինչպես նախկինում հետագայում էլ առավել սկզբունքայինները իրենց աշխատանքի դրական գնահատականը կստանան։ Շնորհակալություն։ Հարգելի քաղաքացիական պայմանագիր կուսակցության գործընկերներ, Մի վարկյան, հարգելի քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներ, իմ ընկերներ, խնդրում եմ, ակնհայտ է, որ հաշվի առնելով փողոցում տեղի ունեցող իրադարձությունները, հաշվի առնելով մեր ընդդիմության զայրույթը, վարքագիծը, որ գործընթաց է տեղի ունենում, որը որ կարող է բերել այլ ավելի լարման։ Ես հասկանում եմ ձեր զայրույթը, նյարդայնացումը, բայց խնդրում եմ, զսպեք ձեզ, ես դրա համար ստեղ նստած եմ, ես իմ գործը կանեմ, դուք ինձ վստահել եք, խնդրում եմ, զսպեք ձեզ, որպեսզի ես կարողանամ նիստը եւ դահլիճը կառավարեմ, խնդրում եմ, ինձ ավելի հեշտ է խոսել 20 քանի 20 հոգու հետ, 10 հոգու հետ, քան բոլորի հետ, որտեղ ձայնս չի լսվում, զսպեք ձեզ։ Հարգելի ընդդիմադիր գործընկերներ, Տիկին Կյուրեղյան մասնավորապես, խնդրում եմ, աղաչում եմ, զսպեք ձեզ, դուք հարց ունեք գրանցված, Տիկին Ագնեսա Խամոյան, Տիկին Էլնար Վարդանյան, զսպեք ձեզ, Արծվիկ Մինասյանն է խոսում, համեցեք պարոն Մինասյան։